Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախկին պատգամավոր Գագիկ Բեգլարյանից նրա հետ փոխկապակցված 3 անձանցից հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել մասնավորապես Երևան քաղաքում գտնվող 33 բնակարանները, տարածքները, շինությունները, ավտոհանգրվանները, որոնցից 11-ը գտնվում են Հյուսիսային պողոտայում, 7-ը Խորենացի փողոցում, իսկ անհնարինության դեպքում դրանց միջին շուկայական արժեքը, որն ընդհանուր առմամբ կազմում է 10 միլիարդ 704 միլիոն 483 825 ՀՀ դրամ։